Բոլորի նանում եք, երես երես, բոլորի վրա անում ազգանում ասում եք, գործակալ, այդքան բան, թուրք, ադրբեջանական գործակալ, համացանց ամբողջ ողողում եք, առաջինը Արարատ Միրզանյանի պատկերով, և իսկ ստախոս ղեկավարը։ Եվ ասում եմ, ոստիկանություն է ծողիմանը, հան ախերգանքն է, ընդամենը, մնացածն է կստանակ, ոնց ուզում եք կստանակ, ուզում եք, ուզով ուզում եք խոստով, ես ձեր պարտականությունները կատարեք այնքանով, որքանով որ կոչված եք կատարելու, ոչ թե պաշտպանելու մի բախկոտ անողնաշարի թաքնված ձեր թիկունքում, այլ կատարեք ձեզ տրված օրենքով պատասխանատվություն ու պարտականությունները։ Հիմա այստեղ մնալու ենք, ուզում անձրկա, ուզում է ձունկա, կապ չունի։ Այնքան ժամանակ մինչև որ մենք կուզենք, կամ կմնանք, կամ կգնանք, այդ էլ մեր ճանաչում ենք, մեր ասելիքները ասել ենք, անելիքները անել ենք, մնացածն է Աստծոց։ Սարգավակին տարել են։ Հա, այս կողմ այս կողմ են տարել։ Միա դիմացեք, հայ Սարգավակին տարել են։ Դանելին ովա։ Հա, Դանել Սարգավակն էլ չկա։ Հայը, Հայն էլ չկա։ Շատ լավ, երկուսին էլ տարել եք։ Բելով է, էլում են տարել։ Այն կարմիր բերետավոր տղաները էլ ինչո մեկի տարան։ Ու են տարել։ Ամե, ժատա, իմացեք ովքեր են, ում են տարել, մեր պաստաբաններին խթորան հետ ամուտեղեք ասկանանք ինչը տեղոնցը, լրագրողի հարվացելու մասով, ծեցի մասով էլ տեղեկությունները պոխանցեք։ Ուր է դում ինքով խպել։ Հետ ինքով խպել է։